Հունվարի 6-ի կեսգիշերն անց Զրուզրյանց 40-ի սահմաններում Վաղարշապատի հիվանդանոցից ահազանգ է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել հրազենային մահացու վիրավորում ստացած Արմավիրի մարզի Տարոնիկ գյուղի բնակիչ 22-ամյա Արամ Տիգրանի Կարապետյանը։ Շամշյան.com կայքի փոխանցմամբ նույն օրը հրազենային վիրավորումով Երևանի թիվ 1 համալսարանական հիվանդանոցը տեղափոխվել նաև Արմավիրի մարզի Տարոնիկ համայնքի ղեկավար 35-ամյա Արմեն Արարատի Խլղաթյանը։ Իրավապահների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նույն օրը 00:10-ի սահմաններում մի խումբ անձինք եղել են Երևան Էջմիածին ավտոճանապարհին գտնվող Վուսալեր ռեստորանային համալիրում, որտեղ անհայտ անձը հրազենից կրակոցներ է արձակել Արամ Կարապետյանի և Արմեն Խլղաթյանի ուղղությամբ։ Դեպքի վայրում հայտնաբերվել է 9 մմ դրամաչափի 3 պարկուճ և 1 գնդակ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ 2 կամ ավելի անձանց, սպանության փորձ կատարելու և ապօրինի զենք կրելու մեղադրանքով։